The man jacket of Massimo Dutti. Սա Massimo Dutti տղամարդու պիջակ է։ Երբ ինչ-որ մեկի հագին տեսնես, անմիջապես կհասկանաս, թե ինչ բրենդի է պատկանում։ Massimo Dutti-ն աչքի է ընկնում ինքնատիպ ոճով։ Յասին Սիբարին Սաուդյան Արաբիայում, Կենտրոնական Ասիայում և Կովկասում Zara և Inditex Group ընկերությունների գործադիր տնօրենն է։ Երևանում բացում է Massimo Dutti բրենդային խանութի երկրորդ սրահը։ Massimo Dutti-ն Հայաստանում է 2012 թվականից։ Առաջին խանութը գործում է Dalma Garden Mall-ում։ Լայն սպառումն ու հաճախորդների պահանջը առիթ են դարձել բացել մեկ այլ սրա արդեն քաղաքի կենտրոնում՝ Հյուսիսային Պողոտայում։ The same collections that you can find in Paris. Տեսականին եւ կանանց եւ տղամարդկանց համար, որ կարող ես գնել Փարիզում, Միլանում, Մադրիդում, Բարսելոնայում, Լոնդոնում, կա նաեւ այստեղ։ Հիմա վաճառվում է գարուն ամառ հավաքածուն՝ գունավոր եւ ժամանակակից։ Բրենդը ստեղծվել է մոտ 3 տասնամյակ առաջ Իսպանիայում։ Հագուստի որակն ու դիզայնը բարձրակարգ են գներնել մատչելի, այսինքն ստեղծել են էլիտար բրենդ հասանելի բոլորին։ Я его знаю много лет. Բրենդի մասին վաղուց գիտեի, դեռ Իսպանիայում եմ գնումներ կատարել։ Լավ հագուստ ունեն, որակով ու ժամանակակից։ Կարելի է եւ ամեն օր կրել եւ տոնորերին։ Ամեն անգամ շատ մեծ ուրախություն եմ ապրում, երբ տեսնում եմ, որ Հայաստանում բացվում են միջազգային բրենդներ, որովհետեւ մենք մոտենում ենք արտասահմանին այդ առումով։ Massimo Dutti-ին հավատարիմ եմ մնալու սկզբունքին, այստեղ եւս միշտ կլինեն նորաձևության վերջին ճիչերը։ Արմինե Ավետիսյան, Արման Ղարիբյան, Արտյոմ Պողոսյան, այսօր